Փարաքարի համայնքապետ Վոլոդյա Գրիգորյանի դուստրը՝ Մարինեն ինստագրամյան իր էջում գրել է. «Իմ հոր նման մարդ երբեք չէր տեսել աշխարհը և նրա սրտից չուներ ոչ ոք։ Ես գիտեմ՝ դու ինձ տեսնում ես, լսում ես, ամեն մի բառ իմացիր, քո հիշատակը միշտ պահելու ենք վառ։ Ես սիրում եմ քեզ, պապ, և խոսք եմ տալիս, որ մի օր գրկելու եմ պինդ ու զգալու եմ քո հզոր հոգու ուժը։ Դու լավագույնն ես, ու դա բոլորը գիտեն։ Աստծո կողմից նվեր ես էս աշխարհին։ Ես սիրում եմ քեզ, պապ, ու կարոտում եմ շատ»։ Էսօր Տոման ինձ հարցրեց. «Մար, մենք էլ անկեղծ պապային երբեք չե՞նք տեսնելու»։ Եվ ես անկեղծ չգիտեմ ինչ պատասխան տամ իրան, բայց Աստծուն խնդրում եմ ուժ տա մեզ, որ դիմանանք էս ցավին։ Պապ, ես լինելով քո առաջնեկ, քո ավագ դուստրը, միշտ բարձր եմ պահելու քո պատիվը։ Պապ, երկնքից ուղղակի նայի մեզ ու տես, որ էն ինչ կիսատ ես թողել, ավարտին ենք հասցնելու։ Մենք քո ուզածը և քո սիրած ճիշտ ձևով ենք անելու։ Ես, Սյուզին, Լյովը ու Տոման երբեք մենակ չենք թողնի մամային։ Դու կաս, մեր հետ ես ու մեր սրտի մեջ ես։ Պապ, Աստծո կողքին վայելիր քո երկնային խաղաղ կյանքը։ Մենք ամեն ինչ անելու ենք նենց, ոնց դու ես ուզում։ Սիրում եմ քեզ շատ, պապ ջան։